Բարի լույս բոլորին, այսօր հունիսի 11-ն ենք, եկեք տեսնենք, թե շուկան ինչ ա արել, ինչ ա սպասվում։ Տեսեք, շաբաթականով փաստացի բան չի փոխվել, դեռևս վերև ա բարձրացել, օրական գրաֆիկան ինչա ցույց տալիս, որ երեկ ինչպես որ պլանավորված էր, հա, այսպես ասած, իջել ա ու բարձրացել ա, այսօր նույնպես ինքը իջնում ա։ Տեսեք, այսօր մենք մակրոէկոնոմիկ լուրեր ենք ունենալու անգլիական, որը որ կարա և ազդի և բացասական, և դրական, համենայն դեպս երեկվա լուրերը, այն ինչը որ եղել ա, դրական ա եղել, որ Ամերիկա, Չինաստան, ուրեմն հարաբերությունները փորձում են կարգավորեն Լոնդոնում, հասկանան իրանց առևտրական պայմանները ոնց ա լինելու և այլն, ու դեռևս լավ ա ընթանում։ Էդ ա իսկ պատճառը եղել, որ երեկ, սենց ասած, բարձրացավ, օքեյ, հիմա տեսեք, ինչ եմ ես տեսնում։